Верչին կոնֆլիկտի ժամանակ դուք մեղադրեցիք Մոսկվային այդ հակամարտությունը ձեր դեմ ուղղելու փորձի մեջ։ Արդյոք դուք շարնակում եք մտածել, որ Վլադիմիր Պուտինի նպատակն է ձեզ իշխանությունից հեռացնել։ 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ եւ հոկտեմբերին Ռուսաստանի դաշնության ամենաբարձրաստիճան ներկայացուցիչները ուղիղ կոչ են անում հայաստանի քաղաքացիներին դուրս գալ փողոցներ և ճապալել հայաստանի ընտրված լեգիտիմ կառավարությունը ռուսական հերոստալիքները այդ ոչ թե մեխանիոր 6 տարի շարունակ աստեյության համակարգված եւ եւ հետեւողական եւ, հետևողակ, և նպատակամղված հակակարողծություն են մղում հայաստանի կառավարության ընտրված իշխանությունների եւ անձամբ իմเด այլ ուրիշ ինչ հետեւություն անելու տեղ է մնում եւ այսօր դա շարունակվում է Ի դեպքես անկեղծ ասած հետակցությունըս կործրելել եմ այդ բանի թեմայի նկատմամբ, ի դեմ էլ շահառնակվում է թե ճիշտ շահառնակվում։ Շահառնակվում է թե ճիշտ շահառնակվում Հայաստանի ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը չի պատրաստվում իր ինքնիշխանությունից, անկախությունից, ժողովրդավարությունից հրաժարվել և հետևական է լինելու նաև իր տարածքային ամբողջականությունն արձանագրելու, և նաև հարևանների հետ բնականոն հարաբերություններ հաստատելու, և նաև քաղաղության օրակարգի գործում, և նաև քաղաղության խաչմերուկ նախագիծը իրականացնելու հարցում, և նաև ևրամիության հետ հարաբերությունները հետագա խորացնելու հարցում։ Արդյոք դուք հիմա գոնե խոսում եք Վլադիմիր Պուտինի հետ։ Այո, մենք դեկտեմբերին հանդիպումներ են ունեցել, խոսել ենք։ Որսնահում եք նրան։ Գիտեք, մենք միջպետական հարաբերությունների մեջ ենք եւ Հայաստանը ե, եւ Ռուսաստանը ունեն երկար հարաբերությունների պատմություն եւ այդ հարաբերությունների պատմությունը ունի որոշակի ինստիտուցիոնալ ավանդույթներ եւ մենք այդ ավանդույթների շրջանակում ենք։